իմաստ նախագիծը վերագործարկումն է սասնած ծրեր էպոսի որոշ դրվագների ժամանակակից արվեստի մեթոդների միջոցով։ Էպոս, որը հազարամյակներ հայերեն լեզվով պատմվել հայկական լեռնաշխարհում եւ հասել մինչեւ մեր օրերը։ Եվ այսօրը շատ արդիական է նոր սերունդի համար, շատ հետաքրքիր եւ արդիական է նոր սերունդի համար։ Փորձելու եմ իմ տպարանի միջոցով վերարտադրել խոսքը եւ պատկերը միաժամանակ։ Ես պատրաստել եմ այդպիսի փոքրիկ տպարան, որը կարող է շատ արագությամբ տպել պատկերներ, պատկերներ տպել այնպես, ինչպես տպվել են Քրիստոսի ծնունդից 2500 տարի առաջ դեռ հայկական լեռնաշխարհում։ Փորձում եմ վերագործարկել մի երևույթ, որ հազարամյակներ շարունակ վերաբերել է ասացների մշակույթին, հեկյատ ասաց, ասաց կամ այդպես մի բառ, որ եղել են մարդիկ, որոնք իմացել են էպոսը կարդալ եւ երգելով շատ հատվածներ, շրջել են գյուղից գյուղ, ավանից ավան եւ մարդկանց պատմել են Սասունցի Տավթի էպոսը։ Մհերը թակավոր, շատ զորբա թակավոր կեղնի։ Սիկ երկու կնիկ կունենա։ Օրերեն մի օրը կերտակը տեսնի, որ պզդիկ կնգամոտը մի մարդ մեկ քնած։ Քսե այ հայ, ես մսրամահեր նեղնիմ, իմ կնիկս պես բանն է, թե օրը մի մեկ քացիմ զարգեմ, սով 10 հատ կերտան գետնի տակ։ Բայց դի գիմանունիս վայել բան չի եղնի, նազիր վեզիրը կմտածեն պզդիկ կնգան, ինչ եղավ տեսնիս։